Հրակարգի նախագծում ընդգրկվող հետևյալ նախագծի վերաբերյալ ազգային ժողովին եզրակացություն տալու մասին, հարցի անվանումը. Շահումով խաղերի, ինտերնետ շահումով խաղերի եւ խաղատների մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին, վիճակախաղերի մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքում փոփոխություն կատարելու մասին. Օրենքի նախագծի հեղինակներն են ազգային ժողովի պատգամավորներ Գևորգ Պապոյանը եւ Ծովինար Վարդանյանը, հեղինակները այստեղ են հիմնական զեկուցող Գևորգ Պապոյան, հարակից զեկուցող Արուսյակ Մանավազյան եւ Արմեն Հայրապետյան։ Բոլորը ներկա են որպես հիմնական զեկուցող, ես սկսեմ ներկայացնել օրենքի նախագիծը։ Հարգելի գործընկերներ, ես նախագիծը բնականաբար բաժանված է, կայքում տեղադրված է, բոլորը կարդացել են, գիտեն, ես շատ հակիրճ ուղղակի մեր քաղաքացիների համար ներկայացնեմ նախագծի կարգավորման իմաստը եւ տրամաբանությունը։ Այսօր բուքմեքերական հաշիվները հնարավոր է լիցքավորել, քաղաքացիների իրենց հաշիվները կարող են լիցքավորել ըստ էության երկու եղանակով կամ կարող ենք ասել անգամ երեք եղանակով, որպեսզի ավելի պարզ լինի։ Առաջինը կանխիկ եղանակով, երկրորդը անկանխիկ եղանակով, այսինքն ձեր բանկային հաշիվներից կամ բանկային քարտերից եւ այլն, եւ երրորդը այսպես կոչված էլեկտրոնային դրամապանակներից կամ էլեկտրոնային փողի միջոցով։ Նախագիծն առաջարկում է օրենքը ընդունվելուց հետո, ուրեմն օրենքը ընդունվելուց հետո ըստ էության հաջորդող 10-րդ օրը, երբ օրենքը արդեն ուժի մեջ է մտնում, ընդունվելուց հետո 10 օր հետո կանխիկ հատվածը հանենք, այսինքն հնարավոր չի լինելու կանխիկ ձևով լիցքավորել բուքմեքերական հաշիվները։ Այնուհետև 6 ամիս հետո հնարավոր չի լինելու նաև էլեկտրոնային դրամապանակներից լիցքավորել բուքմեքերական հաշիվները, այսինքն օրենքը ընդունվելուց հաստատի կարող ենք ասել 6 ամիս գումարած 10 օր հետո մարդի քաղաքացիները իրենց բուքմեքերական հաշիվները կարող են լիցքավորել միայն եւ միայն անկանխիկ եղանակով։ Ինչու համարենք այս նախագիծը ներկայացրել եւ ինչ տրամաբանություն եւ ունի։ Նախ նշենք, որ սա ամբողջովին բխում է մեր կառավարության ծրագրից, նաեւ մեր քաղաքական ուժի, ուրեմն նախընտրական, այսպես ասած, խոստումներից, մեր բառամթերքից ամբողջովին, որտեղ մենք երկու հիմնական խնդիր ենք մեր առաջ դրել։ Առաջին խնդիրը դա ինչքան հնարավոր է, այսպես ասենք, սահմանափակել կամ դժվարեցնել կամ թափանցիկ դարձնել բուքմեքերական գրասենյակների գործնեությունը եւ քաղաքացիների դրանց հասանելիությունը, որովհետեւ սա ըստ էության այդ ճյուղը մեզ համար ռեզիդենտների մասով նվազագույնն է, ռեզիդենտների մասով իրականում մենք խնդիրներ ունենք լրջագույն, իրենք հիմնավորման մեջ էլ նշել ենք այդ ուրեմն խնդիրների ծավալը իրականում, եւ նշեմ, որ վերջերս էլ նաեւ կառավարության նիստում էլ վարչապետի կողմից նշվեց թիվ 3.2 միլիարդ դոլարի շրջանառության մասին, դա պետք է նշել, որ դա հետեւյալ կերպով է ձևավորվում, օրինակ եթե քաղաքացին 5000 դրամ խաղադրույք է կատարում եւ այդ 5000 դրամով շահում է օրինակ 25000 դրամ, հետո այդ 25000 դրամը ամբողջությամբ պարտվում է, ապա ստացվում է 5000, 25000 միաթե 25000, այդ ամբողջությունը կազմում է մոտ 55, այդ ամբողջությունը կազմում է ամբողջ շրջանառությունը իր, այսինքն ստացվում է, որ ինքը միաթե 5000 դրամ շրջանառեց, հետո միաթե 25000 շրջանառեց, այսինքն 30000 դրամի ինքը խաղադրույք կատարեց, բայց իրականում ինքը 5000 դրամ փող է դրել։ Այդ ձևով է այդ 3.2 միլիարդ դոլար ձևավորվել, բայց եթե անգամ 3.2 տրիլիոն դրամ, 3.9 տրիլիոն, արդեն 3.9 տրիլիոն, այս ամիս-ամիսը թվերը այդպես մեծանում են, բայց եթե անգամ իմ ասած տրամաբանությամբ մի քանի անգամ նվազեցնենք, ապա ստացվում է մոտավորապես ամենանվազագույնը իմ կարծիքով մի քանի 100 միլիարդ դրամ, ինչը շատ, այդպես ասած, Հայաստանի Հանրապետության տնտեսության համար շատ էական գումար է, եւ մեր քաղաքացիները կարելի ասել այդ գումարները տնտեսության այլ ճյուղերում կամ իրենց
սոցիալական ծախսերի ուղղելու փոխարեն, գիտության, կրթության մեջ ուղղելու փոխարեն, առողջապահության մեջ ուղղելու փոխարեն, ըստ էության ուղում են այդ ուղղությամբ եւ բնականաբար պետության տեսանկյունից առաջանում մի շարք քնթրահարույց հարցեր։ Եվ ինչն է հետաքրքիր, բազմաթիվ դեպքեր են մեզ հայտնի դարձել, որ այսպես կոչված այդ փակարդի մեջ են հայտնվում հատկապես սոցիալապես անապահով մարդիկ։ Սոցիալապես ապահով մարդու խաղալը մեզ համար քնթրահարույց չէ, որովհետեւ ինքը կարող է իր ժամանցի համար իր ստացած գումարների ինչ-որ մի չափը ծախսել, և մենք այդտեղ բնականաբար որևէ խնդիր չենք տեսնում, բայց եթե քաղաքացին օրինակ սոցիալապես անապահով է, չունի բնակարան, պետությունից նպաստ է ստանում, նվազագույն աշխատավարձով է ստանում, այդ քաղաքացու երեխայի համար պետությունը նպաստ է վճարում, որպեսզի այդ մարդը կարողանա իր երեխային պահել եւ այլ, այսպես իրավիճակի առաջանում, բայց միևնույն ժամանակ այդ քաղաքացին իր ստացած եկամուտների մեծ մասը, այդ թվում պետության կողմից որպես սոցիալական աջակցություն ստացած գումարների մեծ մասը կամ մի զգալի մաս ուղղում է բուքմեյքերներում խաղալու, բնականաբար այստեղ պետությունը անելիք ունի եւ մենք պիտի միջամտենք եւ մենք պիտի որոշակի գործիքակազմ կիրառենք, սա մեր մոտեցումն է։ Եվ այս տրամաբանությունից ելնելով մենք փորձենք կատարել, ինչքան հնարավոր է կարողանանք սահմանափակել այս գործիքակազմը եւ նաեւ թափանցիկացնել, այսինքն տեսնենք օրինակ ով է խաղում, ինչքան է խաղում, եւ սա հնարավորությունը տալու իհարկե հետագայում նաեւ որոշակի քաղաքականություն իրականացնել։ Ես այս պահին այդ քաղաքականության մանրամասների մեջ չեմ խորանա, որովհետեւ ա օրենքի կարգավորման առարկան չէ, բ հիմա կառավարությունում դրա վրա աշխատում են, հետեւաբար դեռևս քննարկելու հարցեր կա, բայց մենք պետք է բնականաբար հասարակականության հետ կապված մի շարք հարցեր հետագայում բարձրացնենք եւ կարողանանք լուծել, որպեսզի պետության սոցիալական քաղաքականությունը նաև արդյունավետ իրականանա։ Սա է մեծ հաշվով օրենքի նախագծի լուծման մեխանիզմը, նպատակը եւ հնարավոր այլ ուրեմն կարգավորման, այսպես ասած, այդ դարձև դրված խնդիրները։ Եթե հարցեր լինեն, սիրով կպատասխանեմ։ Հարցերի համար պարոն Թումասյան համեցեք։ Շնորհակալություն պարոն Պապոյան, ուզում եի տեղեկանալ արդյոք ինչ որ հաշվարկ ունենք, որքանով կնվազի այդ գումարները ու ընդհանրապես կոնկրետ ինչ ակնկալիքներ ունենք, էլի ինչ թվերի մասին